Ես գիտեմ դուք ոնց սիրել գիտեք։ Ես գիտեմ, որ դուք սիրել գիտեք։ Ես գիտեմ, որ տղամարդիկ սիրել չգիտեն։ Այո, մենք էմոցիոնալ շատ, շատ լիքն ենք։ Տղամարդիկ ոչ։ Եվ երբ որ մենք իրար սիրում ենք, տղամարդը ուրիշ ձև ա սիրում։ Տղամարդը սիրում ա իրավիճակը քո կողքին։ Եթե ինքը քո հետ իրան լավ ա զգում, դա նշանակում ա, որ ինքը քեզ սիրում ա։ Դե և ցանկանում ա, դրա մասին եկեք չխոսենք, պարզ ա արդեն։ Իսկ մենք սիրել գիտենք։ Մեր սխալը գիտեք ինչումն ա։ Մեր սխալը նրանումն ա, որ մենք ամբողջովի լիությամբ ցույց ենք տալիս մեր զգացմունքը։ Դա տղամարդու համար անընդունելի ա։ Իրա մեջ չկա այդ ծրագիրը, ինքը դա չի ընկալում և չի ընդունում։ Դրա համար եկեք մեր սերը շատ քիչ դոզաներով ցույց տանք և մենք էլ հետը վայելենք, որովհետև շատ դոզայով տղամարդը ացիդոզ ա լինում ու չի կարողանում ընկալի մեր սերը։ Հրաշքներս, ամեն դեպքում սիրեք, էս կյանքը սեր ա և ուրիշ ոչինչ։